Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ձեր բնորոշում հատակային իրավիճակին, որը այսօր ստեղծվել է հավաքելական եկեղեցու, մասնավորապես հոգևոր դասի ներկայացուցիչների նկատմամբ, ինչ է Եթե ուզենանք մեկ բառով ասել, մի խելագար ձեռքընկել է իշխանություն և ուզում է հպատակեցնել եկեղեցին։ Եկեղեցին դարձնել իրեն հնազանդ գործիք, բայց ցավոք սրտի չի ստացվելու իր մոտ և չի հաջողվելու։ Եկեղեցին երբեք ու երբեք որևիցե մեկի գործիքը չի եղել և կից կառույցը չի եղել։ Ինչ ունեք մեր ժողովրդին ասելու, նաև այն ժողովրդին, որոնք օրինակ այսօր եկել էին և փորձում էին վերման ենթարկել Սրբազան հորը, խոսքը ոստիկանների աշխատակիցների մասին է, իրավապահների, որոնք իսկապես Իրավապանների, թե ժողովրդին։ Նախ շնորհակալություն պիտի հայտնենք այն հայրենիներին, ովքեր եկել են աջակցություն ցույց տալու համար, պաշտպանելու Մայրաթոր Սուրբ Էջմիածինը և հոգևորականներին։ Իսկ իրավապաններին պիտի կոչ անենք, որ բացառապես գործել օրենքների շրջանակում։ Եթե անօրինական հրահանգ կլինի, չկատարեն, որովհետև հետագայում պիտի պատասխան տան դրանց համար։ Այսօր օրինակ շատ ոստիկաններ լաց էին լինում։ Մարդիկ ասում են, որ մենք տեղյակ չենք, թե ուր են մեզ բերել, և արդյունքները գնում էին իրենց աչքերից։ Իրենք Մայրաթորի խորհուրդը շատ լավ գիտեն, բայց տեղյակ չեն եղել, թե ուր են բերում։ Մամուլը գրում էր, որ նաև հրահանգել է իշխանությունը, որպեսզի ձեզ պալանավորեն, ձերբակալեն, նաև Այսօր եմ թող ձերբակալեն։ Եթե ես այս երկրի թիմեք սպառնալիքն եմ, կարծեմ, թե իրանք էլ չէ, ես կգնամ այստեղից։ Եթե իմ գնալով այդ սպառնալիքը կվերանա երկրին, բայց քննադատություններ եք ընտրել իշխանությունների վարած քաղաքացիներին։ Մինչև 18 թվականն իրենք ինչ էին անում։ Հայական է լինելու, կարծում եք, որովհետև տեղեկությունների և ձեզ և Արշակ Սրբազանին են ձերբակալելու, այս կերպ նաև ուզում են հեշտացնել վեհապարին հեռացնելու գործընթացը։ Այս կառավարության որևէ բանին տալ գնահատական, կարծեմ, թե անշնորհակալ գործ կլինի։ Իրենք ամեն ինչ կարող են անել և ամեն ինչ իրենցից սպասել է։ Եվ մենք ամեն ինչ պատրաստ ենք։ Կարծում եք կհաջողվի իսկապես վեհապարին հեռացնել այսպիսի միջոց։ Նման բան չի կարող լինել, որտեղ իրենք մոռանում են, թե ինչի հետ գործում են։ Վերջը եկեղեցին ինքը աստվածահաստատ կառույց է, ով աստվածահաստատ այդ կառույցին դեմ գնաց, մի փոքրիկ քար շպրտեց այդ կառույցի վրա, այդ քարը ժայռ դարձած իրենց վրա է գալու և իրենք ճզմվելու են։ Ինչպես բոլորն են նկատել, ոչ մի եզր չկա իրենց հետ քննարկելու որևէ մի բան։ Եթե իրենք սրտացավ լինեն եկեղեցու հետ կապված, անգամ հայրենիքի հետ կապված իրենց շատ անգամներ հրապարակային ձեռք մեկնվել է, որ նման նստեն նման հարցեր քննարկության համար, բայց այդ հրավերը մինչև այսօր պատասխան չի եղել իրենց կողմից։
Բայց իրենց նպատակը դա չէ, իրենց նպատակը կարգադրություն կատարելն է։ Ինչ որ աշխարհաքաղաքական կենտրոններից իրենց հրանք են տալիս եւ իրենք շատ գեղեցիկ, շատ գերազանցիկ ուսանողի պես կատարում են իրենց հրանքը։ Բայց իրենք մի բան չեն հաշվել, որտեղ որ կա հավատք։ Հավատի մասում իրենք չեն կարող որևէ մեկը կանխորոշել, թե ինչ է լինելու։ Դա է։ Որ այստեղ իրենց մեջքը կոտրվելու է։ Որ դեպքում իշխանությունը կդադարեցնի այս ահաբեկումները, ճնշումները առաքելական եկեղեցու նկատմամբ։ Չեմ կարծում իրենք մի բան ասեն։ Ես կարծում եմ, որ իրենց այդ շրջանակի մեջ դեռ կան մարդիկ, որոնք մի քիչ մտածում ունեն, սեր ունեն հայրենիքի նկատմամբ, սրբությունների նկատմամբ։ Բայց այս վերջի օրերը ես ցավոք սրտի համոզվեցի, որ չկա այդ բանը։ Նրանք նպատակը իշխանությունն է, նրանց նպատակը փողն է, նրանց նպատակը սովորել են այս իշխանության, այդ աթոռներին, այդ հարստությանը, մտածում են, թե ինչպես կարող են առանց այդ հարստության ապրել։ Եվ Նրանց համար սրբություն չկա, չունեն այդ սրբությունը եւ այս մարդկանց հաջողությունը գիտեք ինչու՞մն է կայանում, որովհետեւ սրանք բացարձակ լկտիներ են։ Իրենց լկտիությամբ առաջ են գնում։ Եվ սպասում գուցե հիմա հարմար տեղներ չէ, բայց քանի որ Եթե հարմար չեք տալիս։ առիթը եղել է շփվենք, նաև այս հարցին անդրադառնանք, դուք ինչ եք կարծում, քանի որ տեսեք կառավարող ուժը հարցեր է առաջ քաշել, որոնք հիմա ակտիվ քննարկվում են մամուլում, քաղաքացիների շրջանում, պետք է նաև հավատավոր հոգին ձեզ եկեղեցին այդ հարցերի հետ կապված պարզաբանումներ ներկայացնի, թե ոչ։ Օրինակ։ Դուք գիտեք ինչ է Նիկոլ Փաշինյանը առաջ քաշում։ Խնդիրը հետևյալն է։ Ֆիլոսոֆիական ուղղվածության մեջ հարցին հարցով են պատասխանում, չէ՞։ Նույն հարցի իրենց մենք կողմ ինչու չեն պատասխանում։ Շատ Սակրոնության ով ասավ, իր ընտանիքի հետ կապված բազմաթիվ հարցեր կան, որ մամուլում քննարկվում են եւ այդ հարցադրումները արվել են։ Մինչեւ այսօր պատասխան չկա։ Եվ բոլորի նկատմամբ։ Եթե իրենք ուզում են, թող օրինակ ծառայեն, ասեն թե որն է ճիշտը, մենք էլ կասենք։ Եվ երկրորդը, դրանք օրակարգեր են շեղելու համար։ Չգիտեմ, ինչ որ մի վատ բան ես կանխազգացություն ունեմ, իրենք այս ամեն ինչի ներքո թաքցնում են։ Մի վատ բան զբաղվում է։ Եվ կներեք, դուք բացառում եք, որ կան բարձրաստիճան հոգևորականներ, որոնք խախտել են կուսակրոնության խորհուրդ, այսինքն դա բացառում է։ Ես որևէ մեկի տեղը չեմ կարող պատասխան տալ, եւ որևէ մեկի համար ես մեղք չեմ վերցնի իմ վրա, որևէ մեկին զրկարտել։ Ես իմ անձի միայն իմ տեղը կարող եմ ասել։ Եվ կարծեմ յուրաքանչյուր մեկ այդպես պետք է լինի։ Ինչ է կարծում մեկին պախարակելը կամ սուտ զրպարտություն տալը։ Լավ քրեական օրենսգիր միտող թողեք։ Լավ վաղը ոնց է դուք գիշերը ոնց եք քնում։ Արդ կարողանում մարդ հանգիստ քնել, եթե մեկին նեղացրել է։ Ինքը իր հետ հաշտ պետք է լինի, չէ՞ մարդ։ Շատ էս մարդիկ իրենց ցածր հաշտ չեն։ Դուք կարծում եք, որ եկեղեցականներն այդ առումով որևէ այսպես խնդիր խոցելի տեղեր չունեն, ճիշտ ասած։ Չկա մարդ, որ այս երկրի վրա մարդ ապրի եւ մեղք չի գործի։ Քրիստոսն ինչ էր ասում։ Ով պետք է ապրում է եւ մեղք չի գործում։ Բոլորն են մեղք գործում են։ Նարեկացին ինչ էր ասում։ Իմ մեղքերը մասից սարի չափ են։ Հիմա Քրիստոս նույն ձև ասում է, թող ամեն մարդը թող առաջին քարը նետի։ Ինքը այդ բոլորից ամենը ինքն է։ 5000 երեխայի պատասխանով է տալու։ Արցախի պատասխանով է տալու։ Այդ բազմաթիվ եկեղեցիների պատասխանով է տալու։ Այս երկրին այսքան թմրանյութ
ամբողջ երկրով լցված է ամբարայականությունը լցված է երկրում, աղանդավորականությունը լցված է երկրում, ով է պատասխան տալու։ Սրբազաններ հայտնի այսպիսի հաստատ, դուք ասացիք, որ ըստ էության մեկնել եք այդ ձեռքերը, որպեսզի հարցը գալ եւ ասել այնպես, որ Փաշինյանը չի ընդունել այդ հրավերը կամ այդ մեկնված ձեռքը։ Հիմա այս հրաժարակոծությունը այդ չայտակալում անվերջ կարող է շարունակել։ Փաշինյանը իր տեսակետը ներկայացնել չհրաժարվի դրանից եկեղեցին իր տեսակետը հանգուցալուծումը ինչպես եք պատկերացնում։ Իր հեռացումով։ Ոչ միայն եկեղեցու համար, ազգի համար, հայրենիքի համար սա։ Եկեղեցին չէ այստեղ ամենակարևորը, այստեղ կարևոր է ազգը, հայրենիքը, այն հողակտորը, որտեղ պետք է լինի այդ եկեղեցին։ Եթե հողակտորը չկա, եկեղեցին ում է պետք։ Արևմտյան Հայաստանում էլ եկեղեցիներ շատ կան։ Մեզ ինչ հիմա։ Այս փոքրիկ հողակտորի նկատմամբ բոլորս պարտք ունենք, որովհետև հայրենիքը, այս հողակտորը մեզ համար սոսկ հողակտոր չէ։ Սա Աստծո կողմից տված մեզ ավանդ է, որ պիտի պահենք, պահպանենք, շենացնենք, բոլորի պարտականությունն է շենացնել։ Այսօր մենք ինչ ենք անում։ Հանձնում ենք, չէ՞, այդ հայրենիքը։ Ով ուզես տվեցինք։ Հիմա Թուրքիան է ուզում, պատրաստվում են տալ, Ադրբեջանը տվեցին, Վրաստանն են տալիս։ Ու հետո որ Աստծո առջև կայնենք, ինչ ենք տալու Աստծուն։ Այդ հայրենիքը, որ ավանդ էր տված։ Իսկ ավանդը մեր սեփականությունը չէ, չէ՞։ Պետք է ինչ-որ իր տերոջը վերադարձնենք։ Աստծուն ինչ ենք վերադարձնելու։ Այդ ասում եք իր հեռացումը ինչպես եք պատկերացնում, որտեղ ակնհայտ է, որ նա չի ուզում իշխանությունը զիջել, այո, հրաժարական չի տալու։ Սահմանադրական կարգով, այո, միայն ու միայն։ Իդեպ այսօր Էդմոն Մարությանը գրում է, որ օրինակ պատրաստ է իր տեխնատությունը հետ վերցնել եւ օրինակ վարչապետի տեխնատու առաջադրել Միքայել arczepiskopos Աջապահյանին եւ ընդդիմադիր ամենամեծ խմբակցությունը Հայաստանն ասաց, որ ըստ էության պատրաստ են իրենց 28 ձայները տալ եւ իհարկե Միքայել Սրբազան հայրը դրան համաձայնվի։ Արդեն եղել է ինչ-որ քննարկում, ինչ կա։ Երբևիցե եկեղեցում նման քննարկում չի եղել, երբևիցե եկեղեցին իշխանություն ունենալու խնդիր չի ունեցել։ Ընդհակառակը եկեղեցին միշտ հայտ չի ներկայացրել իշխանություն ձևավորելու եւ իշխանական ուժ լինելու։ Եկեղեցին ունի իր իշխանությունը, եկեղեցին ունի իր առաքելությունը եւ իր առաքելությունը բազմահարապես հայ ժողովրդի կյանքից ներս իր դեպի անմահություն մարդկանց ճանապարհելն է։ Սա քաղաքական գործառույթ է, որ պիտի անեն քաղաքական հայտ ներկայացած կուսակցությունները։ Եկեղեցին նման բանով չի։ Դուք կարծում եք, որ պետք չէ որպես տեխնատու դիտարկել Միքայել arczepiskopos Ես Աջապահյանին։ կարծում եմ, որ եկեղեցում մինչև նման բան չի եղել, եւ Սրբազանին պիտի այդ հարցը տակ։ Ինքը իբրև անհատ կարող է բան անել, ընդառաջել այդ բանը, բայց եկեղեցին ոչ չի անի, որովհետև երբևիցե եկեղեցին չի ցանկանում աշխարհիկ իշխանություն իր ձեռքը վերցնել, որովհետև եկեղեցին ավելի բարդ, ավելի ծանր, ավելի քաղցր իշխանություն ունի, հոգևոր իշխանությունն է։ Դա արդեն բավականին բարդ գործառույթ է։ Այո, բայց եթե օրհասական վիճակ է երկրում, Եթե պետություն չլինի, ինչպես միշտ որ պատմության մեջ նայում ենք, բազմաթիվ անգամներ եղել են նման դեպքեր, պետություն չլինելու դեպքում կարող են անան։ Եվ տեսեք հիմա կան այսպես իշխանության ուղղված մեղադրանքներ, քննադատություններ, որ միջամտում են եկեղեցու հարցերին, բայց օրինակ այդ քննադատությունների կողքը մի ստորակետ են դնում եւ ասում են, բայց եկեղեցին էլ է միջամտում քաղաքական process-ներին։ Շատ լավ հարցեր, բայց դեռ հարցը չեմ տվել։ Ով խնդրեմ գնալեք։ Շնորհակալություն։ Դուք չեք կարծում, որ եկեղեցին օրինակ որոշ քաղաքական process-ների վերաբերյալ հայտարարություններ անելով այդպես արդեն քաղաքական գործընթացների մասնակից է դարձել։ Միանշանակ ոչ։ Քաղաքականություն նշանակությամբ զբաղվել նշանակում է դուք քաղաքական թիմ կազմել եւ զբաղվել իշխանություն ձևավորելու, բայց եկեղեցին երբեք չի ցանկացել իշխանություն ձևավորել։ Նման բան տեսել եք։ Չէ։ Եվ երկրորդը այն հարցը, որ եկեղեցին զբաղվում է քաղաքականությամբ։ Ես ձեզ հիմա խնդրեմ մի հատ բոլորը
սամանը գծեք, այն ջրբաժանը գծեք, որտեղ է սկսվում քաղաքականությունը, որտեղ է վերջում հոգևոր կյանքը։ Հիմա կրթական հարցերով զբաղվելը քաղաքականություն է, թե չէ։ Սոցիալական հարցերով զբաղվելը քաղաքականություն է, թե չէ։ Տնտեսական հարցերով զբաղվելը։ Լավ են դավաճանի ձեռքը բռնել եւ ասել, այս ինչ ես անում, ստոպ, կանգ գա։ Դա քաղաքականություն է։ Որսական պահ է, որ պարտականություն է յուրաքանչյուր մեկ հայի։ Եվ սա քաղաքականությամբ զբաղվել չէ, սա յուրաքանչյուր մեկ անատի պարտականությունն է։ Վարչապետի հրաժարականը պահանջելու գործընթացը օրհնելը քաղաքականությամբ զբաղվել չէ։ Չէ։ Ես ասում եմ քաղաքականությամբ զբաղվել նշանակում է հայտ ներկայացնել քաղաքական ուժ ձևավորելու եւ իշխանություն ստանալու։ Չէ, ոչ չէ։ Սահմանադրորեն այդպես է։ Հիմա դուք ինչքան ասեք այո, թե չէ։ Բայց եկեղեցին երբեք ուժ նման հայտ չի ներկայացրել։ Հրաժարական պահանջները Չէ, հրաժարական պահանջը բնական պահանջ է, որ մարդու ձեռքը բռնում ես, ասում ես կանգնիր։ Բավական է։ Հորդ տնից չես բերի այդ ամենը, որ այտենց հեշտությամբ նվիրում ես։ Բայց եկեղեցու դեպքում մի քիչ այլ է, եկեղեցին ունի հետևորդներ, մարդիկ, որոնք լսում, հավատում են, որ եկեղեցականն է ասում, արդեն հոգևոր հոտը այլ կերպ է վերաբերում այդ հարցին։ Նման բան չկա։ Ընդհակառակը հոգևոր հոտը միշտ էլ պահանջում է եկեղեցականի խոսք։ Շատ հաճախ ասում են, ինչու չեք խոսում, հենց նույն այդ հարց տվողները այն ժամանակ, օրինակ ՊՊՑ գնդի գրավման ժամանակ չեն ասում ուր են հոգևորականները, թե հոգևորականները փողոցում էին, բոլորն էլ տեսնում էին։ Հիմա բոլորը նույնն են ասում, ուր էին հոգևորականները, անգամ այնքան են լկտիացել։ Մի քանի հոգի օրինակ այս վերջերս հեռուստատեսությամբ ասում էին 44 օրյա պատերազմի ժամանակ, 4 օրյա պատերազմի ժամանակ հոգևորականները ուր էին։ Այնպեսի մարդիկ են ասում, որ փախած էին երկրից։ Հիմա այդ մարդկանց ասածը լուրջ պետք է ընդունել։ Ես իրանց եմ հիմա հարց տալում, ուր է Հայր Մկրտիչը։ Ուր է Նարեկ Սարգսակը։ Ուր է Ռուստամ Սարգսակը։ Ուր են մնացած տղերքը, մեր եկեղեցիները։ Այդ նույն մարդիկ, որ նման բաներ էին ասում, եւ հերոսացած կանգնում են լրատվության առջև եւ բացահայտումներ են անում, իրենց թվում է թե։ Սրբազան հնարավոր է եկեղեցու ներսում բարակ հարց է, հիմա ասում են, երբ հավատավոր հոտին ծեծում էին, իրավունքներն էին խախտում, քվեն էին կեղծում, այդ ժամանակ ինչու եկեղեցին չէր քննադատում իշխանությանը։ Նայեք, դարձյալ այդ ասացի մեջ կեղծիք կա։ Կարող ենք հիմա գնալ եւ արխիվը բացել եւ տեսնել եկեղեցին միշտ հայտարարություններ արել է։ Ամենախիստը 2008 թվականին եկեղեցին կայնացել այնտեղ, հոգևորականները կայնացել այնտեղ։ Միքայել Սրբազանի ոտքը այնտեղ գրեթե կոտրում էին։ Եվ շատ հոգևորականները ինչպես են ասում, որ մարդ չի եղել այնտեղ։ 5 անգամ Մայրաթորը հայտարարություն արեց այդ օրերին։ Բայց չի կարելի էլի այս մոռանալ անցյալը եւ կարծեք թե 3 օր անցել է եւ ոչ մի բան չի եղել, ոչ մեկ հիշողություն չունի, կարող է մարդիկ հիշողություն չունեն, բայց եկեղեցին ամենահին կառույցն է եւ ունի հիշողություն։ Այդ հիշողությունը ոչ մեկ չի կարող իր ձեռքից առնել։ Եկեղեցին այդ դրանով է տարբերվում կուսակցություններից, որովհետեւ ինքը ունի հիշողություն։ Երբ տասնյակ հազարավոր հոտի տասնյակ հազարավոր ներկայացուցիչներ աղքատության, անօրինականության պատճառով արտագաղթում էին, ինչ օրինակ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, այսպես զգոնության կոչ չէր արվում, ինչու ձեռքը բռնելու վերաբերյալ հայտարարություն չէր։ Քոչարյանի ժամանակ մենք ունեինք Արցախ, ունեինք հզոր բանակ։ Ես այլ բան եմ։ Եկեղեցին բազմաթիվ տեսակի սոցիալական գործունեությամբ էր զբաղված։ Պիտի խնդրեմ դուք գնացեք, տեսեք թե եկեղեցին ինչու է զբաղվում։ Այս հարցը տալուց առաջ պետք է մի հատ հիմա նայեք։ Եկեղեցին ինչ սոցիալական ծրագրեր է իրականացրել։ Իշխանությունը ինչ օրինակ հայտարարություններով հիմա ասեմ ապրիլ 13, բայց թվականը չեմ հիշում։ Բաղարամյան պողոտայի վրա հարձակումը որ եղավ։ Գնացեք կարդացեք եկեղեցու հայտարարությունը։ Ամենախիստ հայտարարությունն է եղել։ Չեք ուզում, չեք կարդում, դա է խնդիրը։